Ժորժ, մի կասեք ինչ նա խնդիր է, էլի։ Մի քիչ բարձր։ Երբեմն խոսում եմ բրիչան աղետի։ Հա՞։ Երբեմն խոսում եմ Հազար տարի է շամփեն կա էլի որ իմանա։ Կոմունիստների թվից կա։ Հազար տարի է շամփեն կա։ Հիմա ասենց ուր ենք էլ բարձանում։ Չեն կարա էլ։ Էսի զավուտ է էլ։ Կարակենյանը։ Էսի իրանք են բան արը։ Մա տերի խանգնի։ Չեն կարա էլ պատասխան։ Հիմա նայ նախքին ճանապարհը ո՞նց է եղել։ Նախքին ճանապարհը էս ճամփեն։ Սա է եղել։ Ուզում են սկսս փագեն մի չեն ընդդեմ։ Սենց ուզում են փագեն ու մենք քարքարոտ ճամփան։ Տան ձեզի։ Բայց ժամվում չի թույլ տրվում էլ ես ձեւի փոր եմ։ Շիբին հանել։ Ես եկա նայես ինձ ձեւի հանել են ինչ են արել։ Ղուկասավան գյուղնա, չէ՞։ Հա, Ղուկասավան գյուղը։ Այս հանա դեռ էլ փորացվում են էլի բոլորն էլ հետ։ Անի իրան շեֆը, այն անդիպանաց։ Ուրա, ուրա թե գա։ Հակա ցողերը, չի ջրվում, չի ջրվում, չորանում է։ Առավոտը ջրում ես, իրիկուն էլի չորա։ Պիտի ջուրը վրեն մնա, նոր խոթելնի։ Թույլատրվում է այս շամփեն կողը քանդեն, այ չի թույլատրվում։ Տների մոտ։ Նայի չէ։ Խոսին, այս ամեն ինչ է, տրակտորի աղմուկը, բանը, տների մեջ։ Բայց գետի գետի հումքի հիմ քաշտուց ալ է։ Հիմքը ստեղից է եղել։ Շամփեն ընդդուս է ալ է։ Ես 26 տարեկանում եղա այս փուծա եղել։ Հիմքը մատեն բանը քեստը գաբյոնները ոչ տարած է։ Հա։ Այդ գաբյոնների մոտից է։ Զանգի հատակն է եղել։ Ատենց այդ ջուրը այդքան բարձր է եղել։ Այդքան բարձր է։ Այս բարձրանա գնացել։ Հիմա էսի քանդում են, տանում են ասֆալտի գործարանի համար։ Երես մանացի տարածք հենց հիմա դեմը ձոր են սարքի։ Ընդե ավտո է շուր գալու, երեխաներ են գալու տուն գալի։ Ահա որ վիճակ են դեմը։ Լավստե որ նայեմ, հələ ոչ, դե չէ։ Արաշ ջուրը լավ է եղել, չէ՞։ Արաշ դե ջուրը լավ է եղել։ Էս գաբյոնների, տակը էս գաբյոնները որ կան, հենց հողի հատակն է եղել։ Ջրի։ Էս գաբյոնները որ երևում են, ջրի հատակն է եղել։ Էս այս որ մոտիկ ասնում եմ, այ դրանք սաղ։ Օրեկան 20 ավտո։ Մեզի խանգարում են, մեր ամեն ինչը հանգիստ է, ամեն ինչը խանգարում։ Էս տրակտորների ձենը հերիք է։ Ճանապարհներն էլ ասֆալտապատա բան ալում, չէ՞, վնասվում է։ Ես գյուղացիք առավոտվանից միշտ իգուն աշխատում են, չեն կարում գիշերները կամ ցերեկները երկու ժամ տանեն։ Անտատես տեխնիկայի ձենը, ստանոկների ձենը։ Իրանց ավտոները այդ մեր հողերի մեջով այթում, իրանց փոշին ամեն ինչը։ Բայց չեք ասում խեք մեր հողի մեջով այթում։ Մեր բերքն է փչանում, ա։ Հեսա որ առաջանում։ Այս փոշին դնում ասում, որ իրանց մեծ ավտոները այթում գալու։ Մեր բերքը բան։ Հիմա մի հատ երեխան գնից է պատասխան կտա իրան շեֆը, չի պատասխան չի կարա դա, չէ՞ ասում։ Ոչ մի կան։ Էսի իրանք են արել էսի։ Իրանցով են արել։ Իրանցը չի, բայց իրանցով են արել։ Լավ, Ժողովուրդ ջան, ինձ գյուղապետարան, մարզպետարան չեք դիմել, ի՞նչ են ասում։ Ի՞նչ են ասում։ Ոչ մի բան չի ասել, ոչ մեկ հաճույք չի արտաքսել Ժողովուրդին։ Գյուղի բնակչության թիվը ինչքան, հա, Ժողովուրդ։ Մոտավորապես կազմում է 1200-ից 1300 բնակ։ Տնտեսություն։ Բնակի։ Բնակի։ Մոտ 600 տնտեսություն։ Հիմա այս հողը անմշակ մնաց արդեն։ Չի մշակվում։ Այս հողը չի մշակվում։ Որտեղ ջուրը գնում է, այս վիճակում։ Ջրում են, հեսա, դուք էլ եք նայում, նկարեք։ Ջրում են, չորանում է։ Այդտեղ հենա իմ տունն է այնտեղ։ Այնտեղ ինչ ցանում եմ չիլում։ Չիլում, ոչ մի բան չիլում։ Իրանց փոշին, իրանց այդ ամեն ինչ։ Հիմա լավ, Ժողովուրդ ջան, մի հատ խնդրեմ, հստակ ասեք, ձեր պահանջը։ Մեր պահանջը թող պետական մարմինները կան հողի
խոնավությունը չափեն ու դրամը պատասխան տան։ Առաջ կոմունիստների ժամանակ դաշտերը դրում էին, այստեղ պատվալները սաղ ջուր էր քաշում։ Հիմա դա վերացել է։ Այս մեր յուղը հեկտարի 45-ից ամենաքիչ է, միջի 55 տոննա կարտոշկա է տան։ Այսօր 20 տոննա կարտոշկա չեն կարող մարդիկ տանալ։ Չորանում է։ Բամիդոր չեն կարող դաշտերը տանել, որ օգտվենք մեր դա պանջներից մեկն է, մյուս պանջը նաև որ ճանապարհը որ ասացի գերեզմաններ է։ Մի ամբողջ գյուղ կտրվել է, էլի։ Ոչ թե մի ամբողջ։ Ոչ թե մի ամբողջ գյուղ։ Իրեք գյուղ կա։ Խաչվար, Ուկասավան, գյուղը Դաշտավան։ Հիմա էսի հանում են, տանում են որպես ասֆալտ են օգտագործում, հա։ Բայց գետի հենն էլա չի անիցում ժողովուրդ։ Էս գետ այն վերևներից, ասենք, այն արագիլները մյուս տարի կարող էլ չգանել։ Սատկեն, էս տարի կսատկեն։ Էս այս արագիլները էլ ոչ էլ կգան մյուս տարի։ Դա ասենք սատկելու վրա են, ասենք, ջուր չկա, բան չկա, ոչ մի բան։ Հենց ասենք էլի։ Բայց դու ստեղի ձենյան որ գինում ես, սա տներ ա սարկա։ Մոտիկ, երկու տարի հետո այդ տներն արդեն գնալու է ենյա։ Ոնց որ հողերը հանձնեցիք թուրքերին, հիմա էլ ես եկ ուզում հանձնել։ Ես էլ հանձնելու ենք էլ։ Ես էլ հանձնեք բրծնենք էլ։ Առաջան ժողովուրդ եկա։ Ես ինչ, ինչ։ Հիմա գնանք ընդե։ Մեր գերեզմանները արդեն քանդեն, դա չի քույլը։ Շապատ Կիրակել են աշխատում։ Շապատ Կիրակի իրանց վիխակում չկա։ Դերենք դիշերներն են աշխատում։ Դիշերներն են աշխատում։ Ինչ իրավունք ունեն, ինձ միջև ժամը 7 աշխատեն։ Այդ ձենը բանը խանգարում է, չէ՞։ Բանը խանգարում է։ Ձենը խանգարում է։ Ժողովուրդը դաշտից գալիս է, դիտի մի երկու ժամ աչքը կպցնի, չի կարա քանի ժողովուրդը։ Հոգնած։ Գլուխները դնում են բարձին մեկ է ծանոթների ձենը, տուտ հա տուտ, ոնց որ կոմայի մեջ են եղել ժողովուրդը։ Ինչ իրավունք ունի ստուց, միջև են վերևը ճամփեսա։ Իրանը բան։ Այսինքն գյուղի հիմնական ճանապարհը վերցրելա, այս ճամփեն եղելա։ Գերեզմանոցի ճամփեն, երեզմանոցի գնումա դուրս գալի տրասը, ես ճամփեն գնումա դուրս գալի։ Բանի, ես միածնի տրասին խառնում։ Մասից ինձ որ գալիս էջ միածին, ես ճամփեն գնումա խառնում այդ ճամփեն, այդ տրասին։ Բայց ո՞նց ես էսի փակը։ Ես մարդիկ գործնան, ես մարդին դե խողամասն, ավտոյով գնումա գալիս։ Ընդդեգի բերքը քանդելա, ո՞նց բերի։ Բացի բերքը գերեզմաններ են գնում մարդիկ։ Ես էլ առաջանա գնայի, բաղը։ Էլ դնանք լե ժողովուրդ։ Ես քանդում եմ, թե գերեզմանոցների հետ քանդեմ դան։ Հիմա էս ճանապարհն են ասում ձեզի։ Այսի կա եղել կանալի բերանը։ Էսի փագ ա եղել, էսի ավարյոնի ոնց որ թումբալ է։ Հիմա էսի ուզում են մեզնով անեն, մենք էս փոշի մեջով ենք, մեր հին ճամփեն փագեն։ Հա։ Մեր հին ճամփեն են ա եղել, որ իթմեն գերեզմանոցներ։ Մի խոսքով էս քան տարածքը վերցնում են։ Հա, այսքան տարածքը ասես վերցնում են իրանցով անցնում։ Ուտած միջև գերեզմաններ։ Էսի եղել այդ բան, կանալիս հանել են, զիբիլը լցել են ստեր։ Էսի կանալի բան է։ Համի էսի հին ճանապարհն է, որ միշտ ես գնացել եկել եք։ Եչմիածնի տրասը, որ մոսիսի դինում է Եչմիածի, սա գինում է միանը մի տրասը։ Իսկ էսի զապաս կանալ է, զապաս արվան։ Իսկ սա ինչքան ժամանակ այս վիճակն է ժողովուրդ։ Ես երևի մի քանի օր առել ես, մի ամիս առել են, ուրիշ մարդ ա եղել, հիմա այնք են առել։ Ուրիշ մարդ առել էսի չեն խառում։ Չեն խառում։ Միշտ ընդդեգի ցանելին ազացել տարը։ Ես նա գտնել բան սաղ մեկ ենք տեղադրել, որ ժողովուրդը զիբիլ շտապի, մեր գերեզմանոց գնատուր ճամփեն է էսի, որ զիբիլ անո չլինի։ Հիմա ոնց կլես ճամփեն փակու է, ճամփեն բացվի։ Ես էլ ա մնում իրանց, հա, ոնց որ ասկան։ Էսի Սեփանը շնորհվա թողա։ Բան մասից խոշոր ասած, համանքի ղեկավարին չեք ասե, Համբարձումյան Դավիթին։ Ամենտեղ ո՞րտե։ Եկեն են լրագրողներն եկեք, ոնց ստարին են եկեք։ Դու հիմա այ հիմիկվա մասն ա խոսքը։ Դեմ գայքան ասեմ, արդյոք ես հաստատել եմ, էլի արդեն անգամ են դիմել։ Օգուտ չի տվել, էլի։ Օգուտ չի տվել։ Եվե ուստարը դուք։ Այն որ ասած սելը շրալը փոխարեն սել որնա ճղում, ճռում։ Այո։
Հիմի սենց գնում են գերեզմաններ, չէ՞։ Հա, գերեզմաններ։ Դուրս Aslında bırakan ağız kurtulur. Ben yuga esor. Tam sağlam. O ki bir bekali. Tam tamam kartuşka bekalma taş tonga. Bak selam. Sen de tam tam ağırlı ben bahçe. Ben artık mekana nere? İnan gırmız abit nere? Es çampa ben etim. Depi bak. Kılavın içi. Buma et bel tamamen içi. Sana az poşin dınıma veren. Et poşin vurdun es belki biraz çiğli. Boşuma çiğli. Ben etim hoğ endela. Yes hoğ unem. İmate çiğli boşuma. Poşin dınıma veren. İşi eşliğin cebini hat el enler cebini kapı. Hattı şuraya. Ağzı da kapıdım sana mert bir tane. Cura ura. Sıgıp cura gınatsa çe? Cura ura. İskimi ahpasa. Darin mek petüçün ez galisler, eksabatta nero maksum en eskana. Komünistleri zamanak. Ayo, komünistleri zamanak. Ez işkar berku bari komünistleri gınatsin, sak sak inatset tara. Ez cura gınatsin la, ez kohtu cura. Ez cura taşları cerela. Bazımı çıkar. Kantarım. Es çok ki yoga, ben yoga tak gelor ne kovuyor. Zamanak dur çeke gelor ne dedi. Ara dedi çok da böyle. Հիմա էս է, ստեղելա, չէ՞, սա խախտվել։ Ես չքան է խորացել, 20 մետրի կավել քանդում։ Ասես նկարի։ Բների մեջտեղը։ Էս ինչերի մեր հայացքը։ Հիմքը, Հիմա էս իրանք են, չէ՞, սա բանը խախտել։ Իրանք էս աստու այն։ Ճամփարը ինչ են արել, հասել է ճամփի։ Կարա դա մի քանի օր հետո, թե մի տարի, թե մի ամիս հետո փլուսա։ Սա Ale eti chi ashghatum hala. Lavaske aynatsrel. Permen gextot anum. Et khoshi sakh. Ale es ima mez et ese chen ashghatastan. Ale es vor miatsn drdros michev yes vor gatsrel. Drdrotsi mot yer chen or dagi. Esa khoshi. Drdrotsi mot zene galis es zavodi zene. Vor ashghatastan. Vor ashghatastan. Prosto ima kaynatsrel chen ashghatastan. Ba khoshin inch asen. Prosto es yer par nkan. Zor es sakh. Petakan ճանապարհ արդեն քանդ։ Էս իրանք են քանդե։ Վաղը միսօր դրվելու է սա հոսանք արդեն։ Էսա տես։ 201 հոսանք են փոխում։ Էս իրանք են փոխում։ Ա ի՞նչ եմ անում։ Չէ, իրանք չեն։ Իրանք են, հոսանք են ա, գեդին։ Հոսանք, հա, իրանք։ Լարը գեդին։ Իրանք հոսանք, արդեն բլելա, ճամփեն արդեն բլելա։ Ճամփեն բլում ա։ Հեսա քիչ-քիչ ստորբենք տանեն հողամասների մեջ, քթենք ասեն այս։ Կասեն մերն ա։ Կասեն մեր հողին։ Որ գյուղն է Ուկասարան Ուկասարան Էս քանի տարի է յուղի վիճակ է Քիչ-քիչ քանդելով էլ են յուղի ցանում Դե հիմա դուք պատկերացրեք այս հողի վիճակը մեկ էլ էս գետի ափի վիճակը Նայեք ինչքան է տարբերությունը մեծ Ոնց կարա իրա բռնի Դե հիմա այս մարդը ինչքան ջուր անի որ խոսքի իրա բույսը չփչանա Էսի եղելա ընդեղ այ Արի ես եթե փորձնական այն հողի վրա ջուր դնեմ, այն դոմիկի սենյան, ջուր դնեմ, ըստ է ջուրը լցվելու։ Սա քաշում է։ Սա քաշում է ըստ է ջուրը։ Սա ջուրը քաշում է։ Կամ թե զավուտը փակեն, կամ էլ տեղափոխեն ուրիշտեղ։ Պիտի ամը տեղն է։ Բնակիչներ չխանգարեն, անդորը բնակիչներ չխանգարեն։ Մեր պահանջը այն է, որ ամեն ինչը բավական է։ Հանեն ըստեղի ծառայությանը, ժողովուրդը մտա։ Ոնց որ որ եղել այտենց է մնա կոմունիստների ժամանակ։ Իրտը քանդել են, չի լինի կոմունիստների, դոնը ինչ մնացել է, մի չեն քաշմի։ Այդը քնի թող հանեն տանեն։ Ինչ աշխատ։ Դներես սկսում ասած ճակեր պատերը, սա է։ Սա ճակեր պատերը։ Որտեղ խորաստում է, սա փլվում ու գալիս է արդեն։ Նստում է, դներին նստում է։ Բա միսօր կա քնածնի Հիմա այսին նոր են լցել, չէ՞ ես։ Այս այսին նոր են լցել, չէ՞։
սկաներ առաջ վերան լսել։ Բայց որտեղից են վերել լցել։ Անտեղից հանել։ Անտեղից 5 ճանապարից հանել են։ Եթե դիտի մեջ չէ, հանկատով կային անում, որը բան լինի, վերևից բերի էլի լցի։ Եսի նոր ճանապարհն ա լինելու, հա։ Եսի դզել են մոր ավտոմները, յանիսն են դինան, մտնեն գյուղս են դուրջեն դինան։ Եսի նոր են ա։ Եսի նոր են ա, բայց մեր հիմնական ճամփեն են ա։ Մեր հիմնական ճամփեն են ա։ Մեր պահանջը է դա, որ մեր ճամփեն ձեր չտան, այս աղմուկն էլ վերացնեն։ Հիմա ժողովր ձեր պանջը վերջնական ասեք, էլի։ Գյուղն է քանդվում, ընդերքը ջուր չկա, իջելա։ Իմ հողի գլուխը ես ցանկանայի, որ դուք էլ կայեք, մի հատ նկարը հանեիք, ձորը տարած, Արարատան հայտա հարթավայրում հնարավորա ձոր։ Հազարամյակներով հարթավայրը եղե, մի ես տարածաշրջանա, ես էլ արդեն սարու ձորը դարձա։ Ես կխնդրեի, որ գայեք նկարը հանեք։ Իսկ կներեք մարզպետարան, վարչական շրջան այդ խոշորացած համայնքի ղեկավարին չեք ասել խնդրի մասին։ Նախկինում մենք բնապահպանությանն ենք դիմել։ Ինչ են պատասխանել։ Եկան, բերին, այնտեղ ցույց տվինք, բերին կստեղ տարեք մի հատ հանքը, բերեցին հանքը, ասեցին դուք գնացեք, էլ ստեղ գործ չունեք։ Արդեն հասկանալի է։ Ու այդտենց պատասխան մնաց։ Միչև էսը։ Հիմա կխնդրեի գայեք, մենք երեխաներ ենք, սերունդներ ա մեծանը, մեզանից հետո էլի կյանք կա։ Իմ կոնկրետ իմ հողի գլխից մեկը անգամ կենթանի չի մնա։ Եկեք նկարահանեք, տեսեք, ես ջեր մոտ չեմ ջրում, հողամաս եմ ջրում, պարատանուտ եմ տալիս, այդ պարատանուտը ջուրը բույսը չի հասցնում վերցրի։ Տանում ավազի շերտա, քարի շերտա։ Չէ, սա մաքուր ջուր չէ։ Մաքուր ջուր չէ։ Կոյուղա ջրերն են։ Բայց ворոքում չեք ունեցել ворոքման ջուր։ Ворոքումը վերևից պատնեշ ունենք, ընդդեմ մաքուր ջուրը տալիս են։ Նրանից ներքև այս կեղտա ջրերն է, ամբողջ Երևան քաղաքի այդ կեղտա ջրերը Այրացյան չի աշխատում, չի գործե։ Այս արդեն 45 տարի է, իբր պիտի սարքեն, սարքեն, հա մի կոմից սարքում են, մի կոմից քանդում են։ Տենց էլ բավական այդ չի գործում։ Ընդհանրապես մեխանիկական մասեր է, մաքրում են, մնացածը լրիվ էստեղ է։ Հիմա էլ որ նայեք, օրեկան մի 3-4 գույնի ջուր է գալիս։ Իսկ հիմա հին ճանապարհը վերցնում են ըստ գյուղացիների, նոր ճանապարհ են ձեզ առաջարկում, որը հետ դուք նույնպես համաձայն չեք, չէ՞, ճիշտ եմ, չի հասկացա։ Այո, մենք համաձայն չենք։ Դա ճանապարհի հարցը չի։ Չէ, նաև ճանապարհի հարցն է։ Ճանապարհի հարցը կլինի, լավ, այդ ճանապարհը կգտնվի, ասեմ, գերեզմաններ ունեք, բանն է, գնալ գալ կա, հասկացան։ Լավ, էս էլի խորացրի։ Առաջինը անդերքի գյուղի հարստում։ Վալոդյան արդեն նայ, չեն խորացնում, արդեն անցնում են գյուղը։ Գյուղն են, բա այնտեղ խորացել պրծել են արդեն, արդեն գյուղն են։ Հասել են բնակիշների տներ։ Բնակիշների տներ են հասել արդեն։ Այն գյուղի կոն քիչ են քանդում, քիչ են եթե մենք։ Նախկինում արել են, ժողովուրդը բողոքել է։ Այս ժողովուրդը քիչ անդերքի պետական տեսությունը չի աշխատում։ Այս ժողովուրդը չի պետական ռեսուրսը ծերի օգտագործում, չէ՞ դրանից։ Քի գյուղը քանդում։ Ճամփայը իր տեղը։ Ինչի՞ մարեք հա։ Սեփականաշնորը որ արեցին, այս զանգվի, այս գետի կողքով մարդկանց բաժանեցին, որ մեր սեփականաշնորում հողերը բաժանեցին։ Հիմա այդ հողերը մի փոքր հատվածա մնացել։ Էլի ասած ծախել են, քանդել են արոտավայր։ Լավ, եթե կարելի է։ Մենք հիմի ներքևը սրբավայր ունենք, գերեզմանոց ունենք։ Հիմի մահանեն սալե ամենուր կա։ Այս ճամփեն մենք չենք թող այս երկուրը որ փագեն։ Եթե որ այսօր մի հատ խոսքի աստվածան մի հատ մալներ գյուղում, այս փոշի մեջ մեր եզդիներն էլ մոտ 2000 հոգի ժողովուրդ հավաքվում։ Այս փոշի մեջ այս ժողովուրդը ո՞նց անցնելու է սրբավայրը։ Ո՞վ է պատասխան տալու այս հարցի մասին։ Ինքը կարա պատասխան տա մեզի։ Թող է պատասխան տա, եթե անում է։ Կամ քի մտնենք քո գյուղ, քի քանդեն մի հատ պատասխան։ Ճամփայա, ասես փոշի մեջ ծավը տանեմ, հարց եմ տալի։ Մոտ 2000 հոգի, 3000 հոգի ժողովուրդ է Հայաստան։ Մի րոպե Գրիգոր, մի հատ մի րոպե։ Ես հարց եմ տալի։ Ով կարա պատասխան տա, թող ինքա ինձ պատասխան տա։ Այս փոշու մեջ
Elku tas oki mar çıkara kalles poşu meç. Ore çamın bağı meç. İlek hazır oki es poşu meç kara hans neyta. Lağ arraçil çampan boş meç çıkıyor. Ağma çem asıp çampı kadır bağı les. Poşu es. Çampı ne? Çampı ne di? Süt var he. Haur tarva çampa. Ağır tu çes lasın. Lağ mirope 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 lağ. Tu kasetik mi toğ? Lağ mesela ulaver has kan mı? Mince vur vur çedir. Hem arz tuvalı spatas kan mı? E çampan boş meç mi tabi çıkıyor? Hakik etmek. Yeter işte, nereye sarkaz ele, nur karar edip hadi. Miro peli. Bu lev güdüm el, vursa tamamen ah peli. Yese tahpır kitselen dizel. Uruş bançı, ova ki hartes alın, dizel. Şey sardan sile, ku tarasınız mezasını. Sabah inzi mi almışsın? Duku tarasınız mezasını. Ku banız mezasını. Duy verik üstüne aşkini var, şey sana mesin. Sabah tarasınız. Duku tarasınız mezasını. Yeter işte, kefetçi. Mi amısarlar bere ir traktör ikse ir. Sağ tane mesela boş meki jogurt aşkı pakçı Grigor. Mesela la kespet. Grigor Mirope tofasamla. Ağbe du harç patasxan qara mi qarz patasxan. Togir gonçkan men. Es ağbe 1000 tarva ağbe. Es ağ çin ağ. Es taras. Du taras ki lenasreles ko zavodi taras ki kezi har marli amen harçi mar. Es taras ki ova kezi tul tve tul dursun ber üstüstün. Vor hemi es hogamasunem iste. Hemi vağa misur, traktör amen tari, mekanizasyon galisa es meçi ah bovoz du es asım. Hanıma, tanım gülüşte dağdır gülmek. Yes esi bulmuş çevste du, çampe tarask bir obe, çampe es tarask pavyon. İm mekanizasyon, vons digay zibile vekali tanım gülüşte tapı. Es kesu var su, bezile tarask. Ah bir kesu var ase, vurduk ase im hogi tarask iz, es kan vakt, 60 tanasın tari araç, boşmek sezman çi are. Hala taş din kisan or çıka, ekelek artık Lar taraski makrum ek. Ay mal etkisi var aşkı mal taraski makrum ha. Bana çalan diye. Kara mı orası benim? Karas bu şey karas anı çanes bazı çane. Mayatlı harçlı güvasını. İranka İranka taraska. Hep bu resimleri basmadı patte sizin sarke. Ben kesiyor es harç kesin gaz. Hem iyi esiyor. Normal bir araç kesasın. Çok etik bu rağmen. Es uzun esiyor. Şey ben esin sizin harç tutsana. Esin sizin tekrar. Ahmet. Yes. İma vatavur ahmet bize şey ben pres Ya en şeben ya es şeben olmasın diye. İşte abi fakat poş yani. En es şeben. En es şeben. Sinu tek Hemi jogurt im kartı getir. Jogurt gibi iş kartı gibi iş kartı. Ahmet ya. Asemen var iş bu bana informasyon düşecek ama canapara bir ipak et. Esper çıka or canapara. Ak bir hemen taş ki desem sağ olur. Hez lastım işte. Hez tadım bir çambım. Çambım çıkıyor mu ipalasına es komu çempak. Kut arasında. Esen lan kut arasında. Çöğün gir yesek. Ben de pakil esen. Elkü metr bana mı nasıl çambım. Եստեղ չեմ փակա։ Ոնց հասկացա դուք եք հանկի պատասխանատուն։ Հիմա գյուղացիները արդարացիորեն նաև բարձաձայնում են, որ տեխնիկայի ձայնը, փոշին, սպիտակ լվացքը փռում են գյուղի անկաման ծայրում, այս փոշին լցվում է այդեղ։ Ձայնը դբրոցում, երեխեք ասում են չեն կարողանում դասապրոցեսը անցնել։ Տեխնիկայի ձայնը հանգարմա։ Նույնիսկ ասում են գիշերը, որ օրենք կա որ ժամը 12-ից հետո արգելում ասում է գիշերը ժամը 12-ին 1-ին 2-ին այդ ամբողջ ձայնը խանգարումա չեն կարում չէ մի քիչ երևի չածնա դու հետ ասի չէ 10-ը լսել ենք բայց 10-ից հետո դե մարդիկ ասում են այդ ձայնը դբրոցի դասապրոցեսի ժամանակ ասում է դբրոցում լսում ենք այդ ձայնը թողեք հա դու թողեք ժամը 6-ը 3-4 օր որ աշխատում ենք մինչև այդ ռեմոնտ եմ արել ռեմոնտի վաղ պատահել է 5 րոպեով միացել եմ փորձեմ ու անջատեմ So, մենք 3 օր որ տեխնիկան բերել ենք, ու սկսում ենք սեղ ու բուրգա աշխատել եւալ եւալ։ Հայ ախպեր ջան, եթե մի հասկանում եք, ոչ մի պատակ չունի ճանապարհ փակի։ Եթե 3 օր շուտ գա իքստը, կտեսնայեք ստեղ ինչքան ախպեր թափած ու ինչ անանցանելի վիճակներ են ստեղ։ Ախպեր, ախպը, երրորդ հարց է, երրորդ։ Հիմա այս տանտամինը դիզել եմ, ու դիզելը չի նշանակում որ ես ճանապարհ եմ։ Չէ, կներեք, եթե դմեք կմաքրեք, եթե դմեք ուրիշ հարց է, ագել, ու կտանել ուրիշ կանալը փակել։ Եթե ես ճանապարհը փակեի, կգրեք ու բողոքեի։ Տարածքը, տարածքը ավելացնում եք դու։ Ինգեր, մենակ ճամփի չինգե, ավազանքը բացել ես, վարի ես տվես սաղ բաները, մեռնեմ քեզ։ Ամբողջ Ambo, yuga. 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 Ambo, y
250 ջերմեկ ժամումեկ մենք դաշտ ենք ջերմ ասում են որոքման ջերերը չի երիկը ինչ է սարկել զանգու սարկել են եսի մին ոչ մի նամություն հողերը չի կա նմի քիվը քանդը նկարը նկար նկար ամբողջ յուղը քանդվել է հիմա պատասխան տամ դրա որ դու բարի ես տվել ես հլը տրակտոր գետ չեմ մարդը նոր է եկել աջա նոր է եկել բարի է տվի մեն ինքն է բարի տալու ի՞նչ տարբեր ունի դինը բարի է տվի դու բաբշ ես մահինիքելու յուղի կեսը վերցեք ես ավազան քանեք այդ ախբեր բաբրում են ախբեր ավա մեր հետ էլի ծերը ամեն ինչ մեղա օրի ես ախբեր ես քեզ չեմ ասում մենակ ճամփ են չէ ճամփի հերս տես անից է ընկել ավազան դեն հեսան տես էլի ախբեր ես հարցն անից ես ընկել մենք այդ ժաբանակ են ենք գողոքի ախբեր ինչ ընկել հլարի դու իմ տունը մնա տես ինչ վիճակ ընկել դուրը փակում են որ մեկը չէ տան գնի ինքա մարմնականով կմեռնի կետա ընկել 40 տարի ես հանք աշխատում եմ ավախտ բխի չես 40 չկա 40 չկա կոմունիստերի ժամանակ ես գյուղը ծաղկած գյուղերից մեկն է եղել։ Սաղ ռայոններից գալիս են ստեղից են։ Բանջարեղ են տանում, առնում։ 40 տարի հանք չի եղել։ Էս դեմի տունը իմն է, հենց էս առաջի տունը իմն է։ Ես 5 հատ թոր ունեմ։ Ոչ ցերեկն եք թողում քնեն իմ թորները, ոչ քչերը, ոչ ցերեկը։ Դու ուզում ես հանգիս պարկես քնես փող առնես, բայց ես էլ ուզում եմ երեխա մեծացնեմ։ Ասիք է ոնց գիշերը չէ թողում։ Մի չեքես քշերը զավուտ աշխատել քո բախտը։ Ես ժամը 6-ից հետո զավուտ աշխատել։ Հիմա ցերեկը ես փուճուր երեխան եմ։ Ես շուտ գիշերը մանկանի վրա մտցի։ Բայց հետո ժամը հաստատ է։ Այո, քնում են, ժողովուրդը քնած հոգնած։ Ես զավուտը դաշտ աշխատում եմ, գալիս եմ քեզ ժամին տունը որ հանգստանամ չեմ կարեմ։ Հենց այս առաջի տունը չեմ կարեմ իմ հայրը դստի։ Հանդե տիրում էր արե։ Ես զավուտը ստեղից քանդի։ Հենց բեռնատարները, խոշոր բեռնատարները ինչո՞ւ դարձամ եւ դրանից հետեւի փոշին նայ։ Էտա։ Բեկը, մեկը, բերքը լրի փոշին նստում է բերքի վրա։ Ձեր մեքենաները որտեղով են եթալու գոն։ Էս ճամփո, չէ՞։ Հիմա էս ճամփո որ գնաց, էս փոշին ուր դա դնելու։ Բերքի վրա, քին բերքը պետք է փչանա։ Մենակ բերքը չէ, տունը ասում է լվացքը փռում ենք սպիտակ։ Իմ բերքը փչանալու է։ Ո՞վ է պատասխան տալու իմ բերքին։ Այս մարդու հող է մոտի։ Ուրա։ Այս մարդու փոշին դրել բարուկի վրա։ Լուբոյ, ո՞վ է ուզում դա թո պատասխան տա։ Պաստոր, դնում ավրեմ փոշին։ Ո՞վ է պատասխան տալու դուր գալի։ Այնինչ էս փոշին մեր քրիշների վրա նստել, հա, մի մեր դվանում վերում թափումա, մեզ թափումա դա։ Այդ ցավը տարիմ, լրի յուղ անապատա սարկլի, անապատ քանդել է տակը։ Որական մի եսն ավտո պետք է տա։ Դեր փոշին էլ հաշվի կիսքամա։ Ախբեր ես, մի խոսքով ձերի հանքա, մի ռես է, սաղս գիր, ես ոչ մեկի ժողովրդի աչքը փակ չի։ Ձերի հանքա, բարձրման ռեսը 100,000, 90,000 մարդիկ փող են անում, թող իրանք հալալի, անը, բաշանը, բայց մեզ ձեր չի տա։ Մեր սարեր ունենք, քան սարեր ունենք։ Գնացիք միշտ է բան։ Դու ռեսին 100,000 միած ես, եթե ես գյուղացի եմ, էլի դեմն եմ ասեմ, ոչ ես մարդում մարա։ Գալիս եմ ասեմ գյուղացի եմ, խոսքի մի ռես ինձ ես շիբինիստ ունին գյուղի մեջ ան։ Ուրիշի մոս տալիս է 100,000, նույնց էլ ինձ է տալի 100,000։ Այդ շիբինը քեզի պետ չի։ Չէ, խոսքի, խոսքի եմ ասում, խոսքի եմ ասում, վարլուսը, խոսքի եմ ասում, նույնն էլ ինձ մարկը վեկալ է։ Բայց եթե դու քողտի մայս մտածեմ, մեկ էլ վնասի մարը դա։ Ընկեր, ես հələ մի խորանար շեբեն չեմ ծանում։ Ախբեր, ես քոզինը խորանար ասելու, բայց ես մի ճարած քեզ ասում, չէ՞։ Ես էլ ես փահաչել եմ, սարքը հետագան դու քանդերես։ Ես ճամպեմ նորից իրա տեղ եկա։ Էսի պետական ճամպա է, կոմունիստի վաղտի ճամպա է։ Էս ճամպը 10 մետր եթե որ դրել սարքելա։ Իրան չի մարա, մենք նկար ես ճամպը քեյա սենց արի։ Իրա տարածքի մարիա կամազների մարիա ապրանքը գա կայնի։ Կարա վաղը միսը ստե բռնի մի։ Ես իմ քանի հազար հատ ավտո էս շիբիկած նշան շարի։ Իմ հողն ախտրես։ Ամեն տարի 2 անգամ էս հողը մաքրվում այս կանալը։ Դե որ մեխանիզմը չմտա, իմ հողը լրիվ ջուր կմտի թե չէ։ Կանալը լրվում է, տարին 2 անգամ։ Կանալ էլ ջուր են մնացը, ջուրը ցամք է։ Նոր ու միջ առաջ ինձ ասում են, ուզում ես նորից բերեմ լստեն։ Ես ուզում եմ։ Վեր նույնիսկ դասել։ Դա գյուղի հեղեղատարն է։ Ու ենք էլ քեզ ասեն, թողել են։ Ուրեմն նպատակի համար է թողել, ոչ թե հիմա դա հասարակական է։ Հա, մի րոպե։ Չի թույլ լատերվա մեսի։ Դե կարող է որոշ մարդկանց համար ձեռա տվել, կարող է իրանք էլ են ասես ճամպեն լենացրա։ Ես ասում եմ, որոշ մարդկանց համար ձեռա տվել, ասել են ճամպեն ես արա։ Կարող է ինչ որ իրանք հարցեր իրանք հետ իրոր լուծել են, ինձ հասկանան, նշեն ինչ եմ ասում։ Իրանք ձեռա տվել, բայց մեզի ձեռ չի տալի։ Ստե սաղ ուրիշ Սումայի հաշիվա։